անձնավորությունը, շնորհակալ ենք իրան։ Անցած տարի Նոր տարվան ամեն ինչ, Նոր տարվա բաները օգնել ա։ Իսկ էլի համայնքին ուզում եմ ասել ուշադիր ա, բացի ձեզանից էլ ուրիշներին էլ այդ առումով։ Այո, այո, այո։ Ուշադիր ա։ Միշտ գալիս հանդիպում ա ժողովրդի հետ, իմանա դարդ ու ցավը, հոգսը։ Հա, խոսալ, բան, ընկեր, որպես ընկեր։ Որ օգնած չներ, չի ասել։ Նեղված մարդկանց հասել ա։ Հասել ա։ Անցած տարի Նոր տարվան օգնություն էլ ա տվել։ Շնորհակալ ենք էլի իրան։ Այսինքն համայնքի համար ինչով հնարավոր ա և ազգաբնակչության համար։ Հետաքրքիր չի, բայց ինձի օգնել ա։ Դուք վստահ եք, որ համայնքի ղեկավար կամ իր թիմը հաջողելու դեպքում շարունակի այդ ծրագրերը։ Հազիվ խոսք։ Ինքը մարդկային ա, մարդուն հասկանում ա մի խոսքից։ Այո։ Մի խոսքից ինքը մարդուն հասկանում ա, թե մարդ իրան ինչ ա ուզում ասի։ Այո, վստահ եք, որ լինի համայնքի ղեկավար, նույնպես կաջակցի Սատարի ժողովրդին։ Այո, վստահ եմ ես։ Իսկ ոնց եք տեսնում, որ ինքը կլինի համայնքի ղեկավար, որ աշխատանքները կանի, համայնքի հոգսերը կթեթևացնի, փոքր ըստ ձեզ։ Բոլորը կանի, բոլորը կանի ինքը։ Վստահում եք, այսինքն։ Ես վստահում եմ իրան, Վալոդյային, որ այս այգին տվել ա մեզ։ Իսկ ես ե՞րբ ա կառուցել։ Ե՞րբ ա կառուցել։ 10 տարի առաջ ա կառուցել այս այգին, որ մենք ուրախանում ենք։ Այո։ Դերևս նախընտրական թեմաներ չկար, բայց այս աշխատանքները կատարել ա։ Թերևս ձեզ համար դրանով գոհ լինելով, թերևս նախապատվությունը իրեն եք տալիս, ինչպես հասկացա։ Այո։ Միակ թեկնածուն ա, որ ոչ մի դեպքում ժողովրդին չի խաբել։ Որքանով եք ծանոթ իր խոստումներին։ Ինքը, քանի որ համայնքի ղեկավարի պաշտոն չի գրավել, եղել է ավագանի։ Ինչպես տեղյակ եք, մեր ընտրությունները նոր չի, տարիների փորձ ունի արդեն։ Ինքը միակ թեկնածուն է եղել, որ իր քարոզարշավի ընթացքում ինչ խոստումներ տվել ա, ճիշտ ա, չի ընտրվել, բայց իր խոստումները բոլորը կատարել ա։ Այսինքն ունի վստահություն, որ դուք հերթական անգամ այս արտահերթ ընտրություններին ուզում եք ձեր ձայնը տալ։ Իհարկե։